Բայց ինքը ոչ Արմենն է, ոչ Ադեմրան է։ Վանն է, Ես վանը վանաձայն։ Որովհետև նոր երբ ծանոթացանք Նեմրային ռադիոգայաներս, այսինքն մեզ համար առաջի գիտես տակավին չեք ճաշնարկեզի, մենք այդ բան ունեինք, որ դու ծեր անունը կամ Արմենն եք, կամ Նեմրան եք։ Հաճախ են տենց երբեմն գալիս են մեջքից սենց խփում են ասում են Արմեն։ Որ Նեմրասեք ոչինչ, կիմանա որ իր հետ եք։ Այո։ Լավ, դրած ցեզ մեմ դիփանան այցելող եղած է գնաս հանել ակնոց ցեղանի վրա տնա։ Չէ, հեռախոսը մոտս չի սպայսակում։ Իրա սթայլն է։ Ակնոցը, հա, ակնոցը չէ, ակնոցը չէ։ Լիբանան առաջին մենք Նեմրայով Մարակը մի անգամ եղել է։ Դու եղած ես Լիբանան։ Մի 8 տարի առաջ։ Այո, շատ լավ, իսկ ցեզի համար առաջին անգամ է։ Ինչպես տպավորվեցաք Լիբանանով, դեր շատ արիք չունեցաք դեղի երթալու գենթաթրեմ, բայց շատ ավելի շատ տպավորված ենք այստեղի հայ երիտասարդներով, որ հանդիպեցին։ Շատ դրական տպավորություն ունենք, շատ հայրենասեր երիտասարդներ են։ Էներգիայով լի։ Շատ էներգետիկ, այո, շատ ոգևորիչ էր իրենց հետ հանդիպելը։ Իսկ ընդհանուր Լիբանան, Բեյրութը հենց շատ տարբերվող կոնտրաստային էր ու հետաքրքիր էր։ հակասություններով լեցուն երկիր է, ամեն իմաստով ադիկա, որովհետև մենք գիտենք արդեն ինչ կնշանակի այս երկրի մեջ ծնած մեծած։ Կգարձեմ, որ գրծակ այդ խաղապարը ունենալ սփյուռքը հայ ըլլալ ինչ կնշանակի։ Այո։ Չէ, ադիկա, որտեվ ընդհանրապես հոն լսելը պամմեն է, աչքով դեսնել և ապրիլը պամմեն է։ Ու շատ գնահատելի է այդ միասնությունը, որ փողոցով գնում ենք ու տեսնում ենք հայկական, երևում էր հայկական շունչ, ստեղ հայկական համայնք կա, ստեղ միավորված։ Թերթ կա, ռադիո կա, ահավասիկ դուք ստուդիոները ներս կգտնվի։ Ցավոք մեջ այնպիսի ոչ մենք ու այնպիսի արժե համակարգն ենք, որ ցավոք սրտի Հայաստանում էլ մեզ սփյուռքահայ պես են զգում կարելի ասել։ Գիտեք որ շատեր հարցուցին, որ եթե սփյուռքահայ գարձեցին ամերիկայեն գուքակ, այսինքն որ դուք ալ սփյուռքահայ, այսինքն երաժիշտներ եք եւ պիտի քակ առաջին անգամ լալով Լիբանան, գնա ինչպես է դա գրել, ինչու՞ դպավորություն ունի մարդիկ որ սփյուռքահայ գնալը երկերու ընդրության իմաստով։ Կարծում եմ անուններն էլ կապ ունեն, օրինակ իմ Վասպուր եւ Վան, նաեւ որ անգլերեն շատ ենք երգում, գնալը մարդիկ դպավորություն ունեն։ Անգլերեն ենք երգում։ Եվ հայկական երգերի, ժողովրդական երգերի մեր մոտեցումն էլ ավելի երևի եվրոպական գործիքավորումը ավելի եւ արդեն հաջորդ հարցումս ադի պիտի ելար որ ծեր երաշտական ոճը ունի յուրահատկություն այսինքն անգլերենի մասին իր գարկին արդեն բնական է որ մարդիկ պիտի չսանազանը պիտի չենալ գիտնալ որ գնալա դուք հայ երաժիշտներ եք որովհետեւ շատ հարազատ ձևով կներկայացնեք բայց հայերենի բարակային ունի հadoop այսպես դրոշմ ունի Նեմրան եւ երկի ներաշությունը սկսած վարյանին գիտնաս որ ասիկա Նեմրա է գիտես ասի այդ ոճը ունի գիտնաս արդեն անգախ որ տեսահոլովակների մա պիտի անդրադառնամ շատ գեղեցիկ տեսահոլովակներ կպատրաստեք բայց այդ ոճը ստեղծելը փամմն է պահելը փամմն է եւ անշուշտ ժողովրդին մոտ այդ վստահությունը շահիլը փամմն է դա շատ դժվար ճանապարհ էր իրականում եւ այդ ճանապարհը դեռ շարունակվում է որովհետեւ շատ դժվար է ինչ որ մի բան անել հակառակ նրան ինչ որ սովոր են արդեն մարդիկ հայկական երգերի մեր մոտեցումները երևի այդ ոճը մեզ մոտ ձևավորվել է այդ ամբողջ թե միջազգային թե հայկական երգարվեստի մեր ոգեշնչվածություններից եւ այդ ընդհանուր միքսը մեզ օգնել է որ ստեղծենք այս սկիզը, այս ոճը, որ շատ ուրախ եմ որ գնալով արդեն ընդունվում է մարդկանց կողմից տեսնենք ինչու որ կգնա հիմա ընդհանրապես այս ոճին համար գսեն երիտասարդական ոճ է չնայած որ ամեն մարդ կրնա մտի կնել որովհետեւ մանավանդ եթե ժողովրդային երկերուն պիտի անդրադառնանք որ տարբեր ցևով կներկայացի կարևորը այդ է որովհետեւ հաջորդ սերունդները այդ երկին ծանոթանան իրենց օրվան ոճին շնորհիվ չէ գուսամ հարցումս ուղղել ցեզի իբրև երաժիշտներ այս օրերուն շատ այսպես խումբեր կան երիտասարդական որոնք ճիգ կտապեն շուգայի վրա դեղ ունենալու կամ նաև հadoop այսպես արակելությամբ չէ հայ երկը դարածելու ինչ է դարբերությունը այդ խումբերուն եւ շուգայական կամ մարդիկ որոնք ուղղակի տրամ շահելով գուզեն իրենց անունը բարձրացնել եւ դուք ցեզ ուր գտնեք
դուք ձեզ այդ բոլորի մեջ, որը դժվար է այս օրերում։ Նախ մի բան կուզեի ասել, որ հիմա երևի մեր ոճը ավելի երիտասարդական չի համարում, հիմա երևի ավելի էլեկտրոնային երաժշտությունն է համարում, մեր ոճը երևի ավելի 60-70-ականներին այդ ռոք-ն-ռոլի այդ աճի հետ կարելի է կապել։ Իսկ մեր երաժշտությամբ իհարկե շատ բարդ է, որտեվ հիմա այս շոու բիզնես կոչվածում ավելի շատ նայում են թե ինչ երգեր կարելի է գրել, որ ավելի շատ գումար աշխատել, բայց մեր մտքին տենց բան երբեք չի եղել ու մենք միայն այլ ենք ինչ որ մեզ դուր է գալի ու եթե ուզենենք գումար աշխատենք լրիվ ուրիշ ամեն մեկս մասնագիտություններն են, ուղղակի երևի բախտավոր ենք, որ ժողովուրդը մեզ սիրել է ու մենք կարողանում ենք այն քիչ խմբերից ենք, որ եւ անում ենք մեր սիրած գործը, մեր սիրած ոճում, մեր սիրած երգերով եւ կարողանում ենք նաեւ հասնել ժողովրդի, չէ՞։ Մակու գարտիկը ինչ է այս իմաստով ունի արվելցների։ Քանի որ իմ կարծիքով երաժշտությունը ընդհանրապես դեգրադացիա է ենթարկում սաղ աշխարհով մեկ։ TikTok-ի երաժշտություններից սկսենք։ Արդեն հասկանալի է դա ամեն ինչը։ Դե քանի որ ես էլ 46 տարեկան եմ, հեսա դառնում մեծ մարդ եմ։ Շատ մեծ ու հին մարդ եմ։ Ու մեծացել եմ այն իսկական հին ռոք-ն-ռոլի վրա, ասենք այդ երաժշտությունը սա ավարտես լսել եմ, բնականաբար այդ երաժշտությունը ես ուզում եմ առաջ բրթեմ նույնը էլի, որ չմեռնի, կարանանք պահենք էդի։ Ու այսօրվա օրով նույն Հայաստանում դապ չունի, նայ, լուբոյ հին բան, ամեն հին բան իմ համար լավ բան է։ Իմ տարիքի, որ ես խոսքի փոքր երեխայի ինչ էի լսում, դա ես աշխատում եմ նույն այդ երաժշտությունը կարանամ էլի պահեմ։ Հայաստան չէ, ման թեկուզ Հայաստանում շատ դժվար է, քանի որ մի քիչ մեր մոտ են ռաբիս ոչնագեր իշխում, կատեց բան, ես չեմ ասում վատնա լավն է, դուրս չի գալի խոսքի, չեմ սիրում։ Ազատ է ամեն մարդ։ Չեմ սիրում։ Մենք աչենք կաչալեր եւ զգսենք այսինքն։ Ընդհանրապես ուղղակի պետք է անկեղծ լինել ու այսինքն թուրքական երաժշտությունը չներկայացնել որպես հայկական։ Հիմա մի քիչ խառնվել։ Այնի մերը պետք է մերել լինի։ Բայց բացի դրանից Հայաստանում հիմա շատ դժվար է այդ պերիոդը, որ սաղ երաժիշտները նվագում են cover խմբերն են շատացել ու դաժե անունները այդ խմբերի, ոսկի ինչն է, իմ դուրս շատ է գալի անունը Nemra, որտեղ պիտի անունը, ոչ թե ես ինչ project կամ ես ինչ band, ու այդ բենդերը այսպես ծալում են։ Լավ project-ներ էլ կան։ Հավի ձևերի պես ծալում են այդտենց, էլի անկեղծ ասեմ։ Ու սա նվագում են նույն փողաշխատում։ Լավ, հերիքա քրիտիկա անես, թող բանել խոսա։ Չէ, ցիկե գացիկը թողան փողջան։ Շատ ջղային որ արվես չկա է։ Նույն սերունդի մենք հասկանալու նույն ոճը մտի գնո եւ գարձեմ որ նույն մտայնությունը ունի։ Չէ, դա պետք է ասի, որ այդ խմբերին հասնի, մտնի գլուխները, որ ստեղծագործությունով թող զբաղվեն, ոչ թե cover անեն, ես համաձայն չեմ։ Ես համաձայն չեմ, որտեվ այդ մարդիկ անում են այն, ինչ ուզում են։ Իրանք այնտենց գումար են աշխատում։ Իրանք մեղավոր չեն, որ ժողովուրդը պետք է գնահատի այն խմբերին, այն արտիստներին, որոնք անկեղծ են անում, հայկական են անում կամ լավ բան են անում։ Եթե իրանք ես հասկանամ իր ասածը որ գտնալա մուզիկա ստեղծագործում իրանք ներկայացվին, որ իբր հայ երաժշտություն, չէ, ադեր ասածը։ Համետ եմ ասում, Ամեն ազատ է ինչ երաժշտություն, ես գնահատել երբ բայց թող չսեն որ ասիկա մենք հայկական երաժշտություն գդարացենք, այդ է ասածը։ Համետ թող ստեղծագործենք։ Ինչքան կարելի է նույն Հեյջան Ղափաման նվագելը։ Սա ինչքան խումբ կա այդ երգն է նվագում, արդեն հոգնանք արդեն։ Ստեղծեք որ մնա, ստեղծեք թազա լրիվ ուրիշ որ մնա։ Մի քանի խումբը ստեղծեք։ Նույն լավելի, նույն ռեինկարնացիան վախտին ստեղծել են որոշ լավ ծրագիր։ Մենք լավ մենք գնանք մառ։ Ցավոք տեղը սա, հա, իմիջիալոց։ Անպայման այս իմաստով։ Ես կարծում եմ, որ անկախ նրանից, թե հիմա ինչ ժանրեր են տարածված, յուրաքանչյուր անձ անկախ տարիքից ինքը ի վերջո ընտրում է այն, ինչ իր սրտին մոտ է, եթե իր սրտի ինքը ուզում է հենց այդ հայկական երգերը լսել, կընտրի ինչ ժանրում իրան ավելի հետաքրքիր է գործիքավորումը իր հայկական երգերի։ Հիմա կարող են երեխաները իրեն կարող է այդ ժողովրդական այդքան չընկալեն, ժողովրդական այլ մոտեցում, այլ մոտեցումով ավելի իրենց հասանելի լինի ու այդպես կարևորը այն է որ ու հատկապես օրինակ հիմա ձեզ մոտ որ հնարավոր լինի հենց պահպանել այդ
մեր մշակույթը, իսկ թե ինչ ոճի մեջ դա լինի, այդ արդեն յուրաքանչյուրանց կարող է ըստ իր ճաշակի ընտրել։ Երկերու ընդրության բարակայինի մանտարը ոչ այսինքն հեղինակային երկերու մասին չեմ խոսի, այդ կխոսիմ ժողովրդային երկեր, որոնք պիտի վերամշակվին եւ ներկայացվին նեմրայի ոճով։ Ընդրության մեջ վստահ որ դժվարություններ կունենաք, որովհետեւ դեղ մնա պիտի բաղվի իր հարազատություն, մեղեթին, իր գեղեցկությունը, իր հարազատությունը, իր ինքնությունը երաժշտության բարակային, բայց դեղ մնա եւ պիտի գործիքավորումը փոխվի եւ ներկայացվի, ասենք ծեր ոճով, նեմրայի ոճով։ Այստեղ գունենակ խաղապարներու արծարծում եւ վստահաբար 4 հոգի եք ի վերջ ամեն մարդ իր գարձիկ ունի գլան այսպես փախումներ որ օրինակ ամեն մեկը մեկ գարձիկ ունի եւ ինչպես կհամատրեք այդ աշխատանքը հիմնականում ընտրելուց ժողովրդական երգերի ընտրությունները կատարում ենք երկու ամենակարևոր սկզբունքով որ նախ շատ արված չլինի այդ երգերը այսինքն փորձում ենք Էջանգապաման չլա փորձում ենք մաքսիմում այնպիսի երգեր անել որ շատ երգված չեն երկրորդը որ մենք շատ սիրում ենք դա կարևոր է հա շատ պիտի երգեք այդ ու մանկությունից եկած ինչ որ տես նստվածք ունի մեր մեջ այդ երկու ամենակարևոր սկզբունքներն են հիմնականում երևի ես ու Վասպուրն ենք ժողովրդականները ընտրում հիմնականում այսինքն մոտավորապես պատկերացնում ենք ինչ ձևաչափով ենք ուզում ինչ գործիքավորմամբ հետո արդեն խմբով ձևավորում ենք ու շատ վեճեր չեն լինում կոնկրետ ժողովրդական երգերի մոտեցումների Կետադրեմ հեղինակային քիչ հեղինակայինները մի քիչ ավելի մանրամասն ենք խորանում կարևոր է 0-ից նոր երգ ստեղծելը շատ ավելի բարդ աշխատանք է եւ ժողովրդական երգերի հետ կապված ուզում եմ ասել որ աշխատում ենք գլխավոր գծին ձեռք չտալ հանկարծ մեղեդին չշեղել եւ այլն Բացի բարակ դելը քիձը այսինքն շատ Թյուրին չէ, այսինքն բաբանել եւ որտեղ մեկ գրնալ բզդիկ տարբերությամբ լման երկը կփոխվի եւ գնահատականասություն ունենա, բայց նաեւ փորձարկումներ ենք անում, էքսպերիմենտներ ենք անում, որ նարի մեջ դասական երաժշտության հետ ենք համադրել, սոլոյի մասը ու բարձվում է որ հայկական երաժշտությունը նաեւ կարող է Բախը, հայկական ժողովրդականը եւ ռոքը նարը երգում մեկտեղ որու միտքն էր առաջին անգամ որ ժողովրդական երգ մարնեք եւ վերածեք ռոքի որովհետեւ գիտենք որ քիչ առաջ կսեր որ ցեր առաջին երգը որ ամիսներով փորձած եք անգլերեն եղած եք կամ եվրոպական եղած եք այսինքն դուք ուրիշ բան որոշած էիք եւ հանգարց նոր միտք մղացաք որ երգ մարնեք մենք այսօր բան չէ այսինքն Քաղնիկ մը չէ որ ասենք որ մենք նեմրա գիտենք որովհետև այդ ժողովրդական երգերը փոխեցիք եւ մենք սկսանք ռադիոկայանն անցնել եւ այսօր ժողովուրդը ցեցի գիտի այդ երգերով գրել այո իրականում հենց սկզբից մեր առաջին ելույթը 3 երգով հանդես եկանք մի ֆեստիվալի ժամանակ հենց առաջին ելույթի ժամանակ երգել ենք 2 անգլերեն մեր հեղինական երգ եւ 1 հայերեն այսինքն միշտ տոկոսային առումով մեզ համար կարևոր է եղել որ միշտ եղած է այո հենց առաջին օրվանից արի իմ սոխակ երգն է երգում եւ 2 հեղինակային անգլերեն 13 թիվներ 2013-ին էր մեր առաջին ելույթը ֆեստիվալ էր ուզում եմ ասեմ առաջին օրվանից մեզ մոտ այդ տոկոսային բաշխումը կար հայկական երգի եւ անգլերեն երգերի, որովհետեւ միշտ մեր երազանքը հենց առաջին օրվանից եղել է, որ մենք խոսենք աշխարհի լեզվով, խոսել ասելով նկատի ունեմ հենց այդ անգլերեն երգերը, այսինքն մեզ տարբեր ազգեր կարողանան լսել, հասկանալ Հայաստանում ստեղծած Հայաստանում ապրող մարդու ստեղծածը հասանելի լինի աշխարհում տարբեր ազգերի միևնույն ժամանակ պահպանելով հայկական ինքնությունը ու դրա համար ժողովրդական երգերը երբ արանքներում ֆեստիվալների միջազգային ֆեստիվալների
ժամանակ երգում են ժողովրդական երգեր, շատ մեծ դրական արձագանք են ստանում։ Մանավանդ դուրսը սպիրկի դարբեր քաղաքներում մեջ գարոդը ունի գիտեք այդ երկրը վստահ մարդոց աչքերում մեջ կտեսնեք այդ ուրախությունը երբեմն կհուզվին որովհետև իրենց մեծ մամային լսած իրենց մամային լսած քես այդ երկերը որոնք իրենք ժամանակին լսած է բայց հիմա ուրիշ ձևով կլսան Եվ եւս մեկ միջոց է հայերեն լսում հենց մենք մեր վրա ենք դա զգացել որ փոքր ժամանակ լսում ենք System of a Down ու իրենց կենթանի դե բոլոր համերգները նայում ենք ու այդ անգլերեն երգերի արանքում որ Սերժը կամ Դավոթը մի թեկուզ 30 վայրկյան մի րոպե հայերեն խոսում են կամ երգում են մեր լացը գալիս է մենք ուզում ենք ու երևի Համեմատ ենք լավ մեզ Երևի չհամեմատ Միտմանին հստակ է բայց միտմանին հստակ է TikTok-ը սավ քիչ առաջ տարաբես երաժիշտներու Դիգերես մեկ բան լավ է որ դուք գաք տակավին System of a Down այլևս չկա Հիմա Բրազիլիայում, Արգենտինայում 2 օր առաջ Այս տարի 70 Հա, ուրեմն նոր է, տակավին Նոր ալբոմ չեն հանում, բայց լայվ համերգները հիասքանչ են հետևում են Հարավային Ամերիկայում Իրենք առանձին էլ իրենց գործունեությունը անում են ու անցած տարի դուետ արեցինք Սերժ Թանկյանի հետ, որը ֆանտաստիկ էր ուղղակի Վստահաբար, շատ լավ, անցնենք TikTok-ի եւ social media-ի ընդհանրապես տարածումով այսօր ամեն մարդ երգիչ է, ամեն մարդ լրագրող է, ամեն մարդ քաղաքագետ է, ամեն մարդ բժիշկ է եւ ամեն մարդ հաղորդավար է կամ ինչ որ է ամեն մարդ ամեն բանի մասին դեղեցություն ունի, ասես ինքը ինքզիկ հավատացած է որ ամեն բան գիտե Այսօր մեկ բաժինը քննադատություններով որ մարդիկ առանց հասկանալու իրենց կարծիքը գուտան եւ ասեմ որ այսօր յետև միշտ մեկ կսենք արույց կգդրվին, չէ? Այսօր յետև ուզած դինգսեն, տեմտիմաց երբ որ գուկաս առանց արույց կգդրվին Ես գուզեմ անդրադառնալ ոչ միայն քննադատություններ, գուզեմ անդրադառնալ երաժշտության, որովհետեւ այսօր մարդիկ երկու հատ օրգին վրա երկու հատ երկեց, մեկ գիշեր տրենդերով Հաջորդ օրը արտնցավ երկը քանի միլիոն հոգի դիտեց, երկու շաբաթ տևեց այդ տրենդը վերջացավ, բայց ինքը ինքզինք հիմա այլևս երկիչսելով գդարաձե իր անունը, չէ՞։ Լավ, հոս շատ վտանգավոր բան կա, սերունդներ գտաստիարակվին այդ ձևով։ Անտին ցեզի պես երաժիշտներ, լանանոք երիտասարդ չափահաս տարիքի ով որ լա կամ առանցին արվեստագետ կամ խումբ գճարճարվին իրենց ցանկեն բաժին հոգին ամեն ինչը իրենց արյունը գտնեն, որբեսի երկը դուրս գա եւ այդ երկը դառնա ժողովրդին սեփականությունը։ Ուր է ձեր այսպես գարտիկը եւ դպավորությունը այս մասը։ Միանշանակ վտանգավոր փուլում ենք հիմա այդ կարճ fast food երաժշտությունը։ Ճիշտ, fast food։ Գրավել են ամբողջ աշխարհի խնդիրն է հիմա, որովհետեւ հոգուց դուրս եկող երաժշտությունը արդեն հետին պլանա քիչ-քիչ մողում, որովհետեւ ցավոք սրտի ստեղծագործող երաժիշտները ունակ չեն օգտագործել այդ social media-ի այդ գործիքները այնքան լավ, ինչքան նոր սերունդը եւ այդ ոճի ստեղծագործողները դրա համար երևի շատ դեպքերում պրոդյուսերների դերը շատ կարևոր է դատիչները մեծ դեր ունեն այնքան լավ տարածեն քանի որ մենք պրոդյուսեր չունենք ձեր դերն է մեծանում ու մարդկանց շնորհիվ եւ հայկական իհարկե սփյուռքի շնորհիվ որ մեկ ծարավ ունենք հավատացեք այս երկերում ես համար այսպես գփնդրենք երբ որ նոր երկ մեջն է ծեր խումբի բարակային այլ արվեստագետներ երիտասարդ ով որ ըլլա այսպես գարոդով գուքա այդ երկը մեզի որովհետեւ մենք հայրենիք են դուրս կապլինք եւ այս երկերու շնորհիվ է որ նաեւ այդ կամուրջը կստեղծվի արվեստը կգապե չէ մեզի պրև սփյուռքը հայեր եւ հայրենիքի մեջ ապրող չէ այդ է գամրջողը մեզ երաժշտությունն է արվեստն է իր տարբեր Փաշիններ։ Մենք միշտ ասում ենք, որ մեր պրոդյուսերը մեր լսարանն է ու մենք ենք։ Ով սիրում է մեր երգերը ու տարածում են։ Մենք բացի հենց ժողովրդական երգերից նաև փորձեր անում ենք, մենք ունենք արդեն մեկ հեղինակային երգ հենց հայերենով գրված ու էլի մեր ծրագրերում կան էլի հայերեն երգեր, այնպես որ նոր դուրս կգան արդեն հենց մեր հեղինակային հայերեն երգեր, այնպես որ անհամբեր կսպասենք։ Ուղարկենք սիրով։ Այսինքն հետքը մենք չեք, այսինքն առաջին անցելու շարքին մենք նկատի ունեցեք վանացայինը նաև, ո՞ս խրգեցեք, որովհետեւ մենք եւ վրան այսպես տնենք, մենք ինչ կսենք
նորություն վանացայն են։ Մենք չնայած հիմա վանին ցայնն ալ գտնանք առնել, որ իր երկին։ Հիմա յարցանալն արել, պլման գնա հոս վանացայնն է պիտի իսեք հիմա։ Լավ դղակ կուզեմ նաև կարևորությամբ նշել ձեր այստեղ ներկայությունը, որոնք այսինքն շնորհակալություն պիտի այնենք համասկայինի Մելանտոն եւ Հայկ Արսլանյան ջեմարանի դոնորենության դուք իրենց հրավերով հոսեք։ Երբ որ հրավերը ստացաք, այսպես ինչ էին ձեր մտածումները, որքան ուրախություններ եւ կան այդ այսինքն մտածեցիք, որ ինչպես պիտի ներկայացնեք, որ երկերը պիտի ընտրեք, լիփանան առաջին անգամն է ելույթ պիտի տաք։ Այդ խանդավառությունը ինչպես է։ Շատ ողջևորվեցինք, որովհետև մեզ համար շատ հաճելի է ընդհանրապես Սփյուռքում ելույթ ունենալը, որովհետև այդ կարոտը ոչ միայն այստեղի մարդիկ են զգում Հայաստանի հանդեպ, այլ նաև մենք ենք զգում այնտեղ, որովհետև կարծես մի ընտանիք լինի, որ չնայած կարող է իրար չճանաչենք, բայց այդ կապը միշտ կա։ Շատ ուրախացանք առաջին անգամ որ պետքա գանք, ընտրեցինք երգերը, փորձեցինք նենց բաշխել, որ հայկական երգերը մի քիչ ավելի շատ լինեն, քան սովորաբար Երևանում օրինակ լինում։ Երևի 60-40 հեղինակային անգլերեն, 40 կարողացանք տոկոսային հարաբերության հավաքել երգերը հայերեն։ Ու այսօր շատ մեծ ուրախություն կա, չէ՞։ Ուրախությամբ ենք, մի քիչ է sense էներգիան դեռ զսպում ենք, պահում ենք, որ համերգի ժամանակ բացեք արել ենք, արդեն շատ գեղեցիկ համերգասրահ է, շատ լավ հնչողություն ապահովել, մի խոսքով անհամբեր սպասում ենք այսօր արդեն լավ հաստատեսեք ուրախանալու, մի քիչ էլ մտածելու, ոչ մենակ այտենց բարելու երգեր չեն, նաև մտածելու, վայելելու, խորհելու, փոշխնելու երաժշտությունը։ Ավելացնեմ էլի նույն Հայաստանում այսօրվա օրը, որ սա էլի սկսեց քո գործը արա, ինչ գործ ունես ուրիշ։ Բանը դարել է դրանում, որ պարտադիր է պարացնել, ով ասել երաժշտությունը մենակ բարելու Չէ, երաժշտությունը վայելելու համար է նաև, այո։ Դրա համար էլ այս նեմրայում ինձ կոնկրետ շատ հարմար է նվագել, որտեղ երաժշտություն կա։ Հոգնանք այդ պարացնելուց, պարելուց, պետք է նվագել, լավ մյուզիկ լսեք, ժողովուրդ լսեք։ Ականջները զարգացնեք, չէ՞, ականջները մաքրեք։ Երաժշտությունը մենակ պարելով չի։ Վերջ, լսեցիք ժողովուրդ երաժշտությունը բարելով չէ միայն։ Եվ վերջ։ Բայց նաև Վերջագետ։ Եվ նաև Իր գարկին, այո։ Համերգի վերջում բարելու ենք շատ։ Դա հա, դրա չի լինի։ Մարեք Բայց մենակ բարելով ես էդի համաձայն չեմ։ Լավ դղակ հոսեք խնդրանք։ Թարգելու եմ նվագել։ Վերջին այսպես հարցում չէ խնդրանք ունեմ, մեզ պիտի երկեք։ Օ, Ես համար Ասի որովհետև այսինքն առաջին անգամ մեր ստուդիոները ներս կգտնվի երաժիշտները հոսեն։ Գիտան նախ որ երգը ամենաշատ մեր գայանեն մեր եթերեն կսփռվի։ Նարեն։ Գիտար ունեք։ Գիտար չունենք։ Որ երգը ամենաշատ կսիրենք։ Մեր երկացանք։ Զիմ խորոդիկեր ամենաշատ օրական դրությամբ կանցի այդ երգը։ Այդքան գսինենք։ Իսկ տեսալովագը, ես երբ որ նեղված եմ, ամա տեսալովագը գտի։ Դրամատուրգությունս կփարելավի տեսալովագը։ Կարեն Ամյանն է նկարել։ Շատ լավ։ Վարդան գուզես վիդեո առնել, որպես յետ կմենք ալ մեր TikTok-ին վրա այս վիդեոն տնենք։ Հիմնականում մենք ակամպանիմենտով առանց գործիքների շատ դիսկոմֆորտ ենք զգում մեզ երգելուց, ակապելա, այսպես կար։ Բայց զիմխորատիկը կար, բայց ուտի մի բան հոսե, գնե։ Բայց տեղ լսվում է, թե ստեղ անես։ Զիմխորոտիկը յա, բաչեն բարգել է, կամին սարգել է, դոշվին է բացել է, զիմխորոտիկը յա, բաչեն բարգել է, կամին սարգել է, դոշվին է բացել է, հայնա ենա, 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 հայնա ենա, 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 հայնա ենա, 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 հայնա ենա, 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 հայնա ենա, ենա,
տեղակ, շնորհակալ ենք իսկապես, շատ հաճելի էր այս զրույցը եւ հույսով եմ վերջին անգամը չէ, պիտի միշտ այցելեք Լիբանան, չէ։ Մեծ սիրով։ Միշտ պիտի այցելեք։ Մի քիչ ավելի երկար ժամանակի, որովհետեւ նա բդետիկ եւ լավ է ծանոթանաք Լիբանան։ Այո, բան երեք։ Յետ կվերաթարնակ, ասի, չեղավ այս այցելությունը, ուրեմն Ուղղակի- չհաշվենք։ Այո, մենակ համերգային մասով Համերգային է միայն։ Հաջորդին գուքատ Լիբանանը կբդետիկ եւ կդեսնեք Լիբանանի գեղեցկությունը եւ կծանոթանաք այլ միություններու նաեւ եւ մեր այսօր միջալից Եկի։ քիչ հետ կտուք ջեմարանի աշակերտներու Այո, պիտի այո, ծանոթանաք, այո, քիչ հետ կպիտի միանաք մենք ացեզի։ Դրած բարի եկած եք, հաջողություն պիտի մաղթեմ ցեզի։ Սիրելիներ, անոնք որոնք ներկա պիտի գտնվին բարի վայելումս եմ իսկապես այսօր երաշտական երեգո է, այսօր քեղեցիկ նաեւ արվեստ վայելելու, երաշտությունը վայելելու օր է, ոչ միայն բարելու Լավ է, լավ է։ Բայց նաև լսելու Եվ լսելու օր է, սիրելիներ, այնպես որ բարի վայելուն ցեզի վարձ կգադար բոլոր այն անհատներուն դնորենության Մելանքտոն եւ Հայկ Արսլանյան ջեմարանի բոլոր անձնակազմին, որոնք օժանդակեց, որտեղ հսկայական աշխատանք է այսօրվան այս ելույթը դղակ ցեզիալ բարի վայելում, հուսով եմ որ լավ ժամանակ կանցնեք եւ այնքան կխանդավառվի, որ շուտով կվերադառնաք Լիբանան։ մեծ սիրով, արդեն ուզում եք վերադառնալ։ Շատ լավ, հաջող շնորհակալություն սիրելիներ։ Ուրեմն Նեմրա խումբի անդամներն էին մեր զրուցակիցները, Վարդան, Հուրին եւ խումբի անդամները գսեն։ Facero varci la la